speaking morning? Բայ բարի կարենջան։ Բարձես։ Հոբան չի պատահել։ Բայ չէ կարենջան, Աստված ջանի մի բան պատահի։ Ուղղակի եկել եմ տեսնեմ թե աղջիկս որտեղ է աշխատում, ինչ պայմաններում։ Գերազանց ինչպես տեսնում եք։ Եթե ուզում եք կարող եմ ուղեկցել իրա մոտ։ Հայելի կարենջան, թե չէ ես ուղղակի մոլորվել եմ այդ ահռելի օֆիսում։ Չեք մոլորվի, տիկին մարիկ։ Գրանք։ Հա կարենջան։ Քրիս, ես դու գիտես ժամը քանիսն է։ Առավոտվա 7:17։ Իսկ կարամ իմանամ առավոտվա 7:17 որտեղից ես գալի, հա։ Կարաս, խորենին գործի էի տարել, ու այսօրվանից ամեն առավոտ պետքա տանեմ։ Գործի, ի՞նչ գործ։ Քարվաշ գործի անդունել։ Քարվաշ, ոնց ով անդունել գործի։ Ե, քարվաշ, այսօրվանից ավտա լվանալու։ Իսկ թե ավանդնե չգիտեմ, ապա ճիշտ անում աշխատումա։ Գոնե աշխատելու մասին դու մի խոսա, հա։ Պապան գիտի, որ խորեն անցել ա գործի։ Իսկ գործը երբ ա պրծնում։ Ասեց 4-ին արի հետևից ես։ Ես կգնամ իրա հետևից։ Բայց չեմ հասկանում, այդ ի՞նչ քարվաշ է, որ առավոտվա 7-ից բաց ա։ Ռեգուլար քարվաշ։ Երևի սկզբից ավտո լպստել են սովորացնում, թե չէ խեղճ մուզիկան տղա է, որտեղից ավտո լվանալ իմանա։ Այդ քարվաշի տեղը կասես, ես կգնամ իրան կբերեմ, օքեյ։ Ահ, սիրտը ցավաց, ելով դիմանար, խորենը ավտո է լվում, դո բան ինչ պետք է աներ է։ Քրիս, փախի սենյակդ, քանի ձենս գլուխս չեմ գցել ես առավոտով։ Այդ հաստատ մի արա։ Շեֆդ բավարար մացավ գործից թռել ես։ Կարենը հետ, Կարենը պրոբլեմ չի, բայց որ շեֆից շեֆի իմանա։ Կարենի հերը ինչ կանի որ։ Այսօր ինձ օֆիսի միջանցքում տեսավ, նենց նայեց։ Լուրջ։ Հա։ Հարցնում էր ո՞նց եմ իմ զգում իրանց օֆիսում։ Այ խելար բա, ի՞նչ ես քեզ կորցրել։ Քեզ 1000 տարի պետքա մատուցողի աշխատես։ Կարենի հորը կապի, Ամերիկայի հարցերն էլ լուծի ու բրծի։ Բրլիանտները ձեռքերիդ մեջ է։ Լավ էլի մագը։ Մնացել էր այդ ճանապարհով Ամերիկա հասնի։ Տես, եթե դու չես ուզում, ինձ ասա։ Ու դու կարող ես այդ մարդու հետ համբուրվել։ Հա, ոչ չեմ թողնել նման բարիկը ձեռքներից կորի գնա։ Քո նմանին ես չեմ տեսել։ Մի զարմացիան ջան, եթե ուզում ես Հայաստանում մի քիչ մարդավարի ապրես, պիտի դառնաս տենց մարդու սիրուհի։ Կամ սիրուհու մանիկյուրշիցան։ Չէ, սիրուհու ֆեշն դիզայները։ Դրա համար ես, հա, դու միշտ որոնումների մեջ։ Այո։ Եթե ուզում ես, կարանք քո համար էլ հարմար տեխնացու գտնենք։ Ձերքներս ու քարի տակ չի։ Չես ուզում ամուսնանալ։ Ամուսնացի էլի։ Երեխեք ունեցի, ընտանիք կազմի։ Ամբողջ կյանքդ ներսեսների հետևից չես ընկնել։ Ան ուզում ես հենց վաղնել ամուսնանալ։ Դրանից էլ հեշտ բան։ Այս դեռ ժամանակը չի։ Բայց դրա ժամանակը։ Ան դեմագոգիայով չզբաղվես։ Ես չեմ դու ես, ու՞մ է տա ամուսնանան։ Հիմա Հայաստանում որ մի տղամարդնակարում նորմալ ընտանիք պահի։ Այս մեկը քո խորենը, գժվում էիք իրար համար։ Ինչի թողեց գնաց։ Մագա, խորենի պատմությունը ուրիշ էր։ Չէ, ինչի, ոնց մյուսները, նենց էլ խորենը։ Հասկացա, որ Հայաստանում չի կարա նորմալ ընտանիք պահի, թողեց գնաց։ Իսկ այստեղ որ մնար, ծերծերին հազիվ էիք հասցնելու, չէ։ Դե Չէ, դու ճիշտ ասա։ Դե հա, սկզբի ժամանակը դժվար կլիներ։ Բայց դե խորենը որ աշխատեր։ Հետո էլ երեխեքը կծնվեին ու գնաց։ Դե երեխեքից հետո էլ ես կաշխատի։ Հա, աշխատանքը թափածա, դու էլ միլիոններ էիր աշխատելու։ Ան ջան, եթե Կարենը չլիներ, որտեղ էիր աշխատելու։ Կամ քեզ ով էր թողել նման ֆիրմայի դռնով ներս մտնեիր։ Այդ էլ ես ճիշտ ասում։ Դե տես, իմ ասած տարբերակով որ անես, կյանքը ապահովագրված է։ Ընդվոն։ Thank you.
Հումեր բոսի բարեկամն ես։ Չէ, ինչի։ Դե ինքը մենակ բարեկամներին է միանգամից գործի ընկնում։ Չէ, ծանոթի միջոցով էր։ Երևի լավ ծանոթ է եղել, հա, որ հիմա աշխատում ես։ Երևի։ Բա երբ ես եկա Ամերիկա։ Մի ամիս չկա, դու։ 3 տարի արդ։ 3 տարի ես գործ ես անում։ Հա, լավ ես գործնել ունեմ։ Բա Երևանում ինչ էիր անում։ Պատերականն եմ ավարտել։ Ավարտեցի ու եկա։ Իսկ դա չես փորձա քո մասնագիտությամբ աշխատես։ Փորձել եմ։ Մի երկու կաստինգ եմ գնացել, մի քանի անգամ էլ մասովկեքի մեջ եմ կանգնել։ Բայց լուրջ դերերի համար աչքիս ուրիշ բաներ եմ պետք։ Ինչեր եմ պետք։ Մի քիչ ստեղ կապրես ինքդ կհասկանաս, խորեն ջան։ Բա դու ինչ էիր անում Երևանում։ Կոնցն եմ ավարտել, կոմպոզիտոր եմ։ Տեսար։ Թատերականն ու կոնսը ավարտել ենք, հիմա ստեղ ավտո ենք սրբում։ Բայց ոչինչ, դուխը չգցես, ժամանակավոր ես։ Չէ, դուխը չեմ ընկնի։ Բաղ գործերս կբերեմ, լսես։ Խորեն ջան, հիմա այդ ձեռքի չորը բարձացրու, նայ այն մարդկանց կողմը ու թափ տուր։ Ո՞նց թափ տուր։ Հա, նայ այն սպասող մարդկանց կողմը ու թափ տուր։ Երբ որ գործը վերջացնում ես, շորը թափ ես տալիս, որ ավտոյի դերը իմանա ու գա։ Բանալիներն էլ կտաս իրան։ Չէ, ես ինչ ես անում, ինչպես չի։ Thanks։ Սրանունը թիփա, խորեն ջան։ Քո աշխատանքի դիմաց ես սա, սրա մեջ ամոթ բան չկա։ Անջա, սրա մեջ ամոթ բան չկա։ Նա կյանքն է տես թելադրում։ Նախ առաջին պայման, աչքի տակ ես առնում քաղաքի սուպեր հարուստներին։ Երկրորդ, գտնում ես ազատ մեկին, դե ճիշտ այդ մի քիչ դժվար է, բայց եթե լավ շրջապատ ունես, այդ հարցն էլ կլինի։ Երրորդ, ամենակարևոր պայմանը, հիշի, հեչ կարևոր չի տարիքը, վզի ու փորի հաստությունը։ Իսկ կողնորոշումը։ Անջան, հավատա այդ էլ կարևոր չի։ Լավ, ասենք թե այդ հարուստին գտանք, հետո։ Ինչ հետո։ Սկզբում մի լավ ուսումնասիրում ենք աշխարհագրություն։ Էկզոտիկ երկրներ, ծով, արև, ավազ, կապտականաչ կոկտեյլներ։ Հետո վերադառնում եք Հայաստան ու հաջորդ առավոտյան ֆիրմա մեքենան պատուհանի տակ կանգնած է։ Կարմիր բանտիկով։ Չէ, կյանքս էդ արդեն հինա։ Հիմա կարմիր բանտիկով շենքեր են նվիրում սիրածներին։ Լուրջ է սա։ Բանեմ ասում, չես հավատում։ Հա, որտեղ կանգնեցի։ Հա, պատուհանից նայում ես ու մեքենան կանգնած է։ Ու առաջին հարցը, որ գալիս է մտքի, որնա։ Այդքանից հետո դեռ հարցեր էլ ունեմ։ Թե որտեղ պետք է կանգնացնես այդ մեքենան։ Փաստորեն մեքենան ունեմ։ Հիմա պետք է որոշել, թե այդ մեքենան որտեղ կանգնացնեմ։ Բա հո այդ թվանոց մեքենան դուրս չես կանգնացնելու։ Դե հա, էդ էլ ես ճիշտ ասում։ Հետո ու հաջորդ առավոտյան կյանքի տախրանիկը գալիս է ու քեզ տանում է քո նոր բնակարան, որը ինքնինքյան ունի նաև ավտոտնակ։ Ո՞ւ դամ ինչ է կնցեր, դա։ Ինչի դու էլ ուզեցիր։ Չէ։ Չէ, ես հաստատ չեմ ուզում։ Ուղղակի զարմանում եմ, էլի ոնց կարելի է։ Շատ հեշտ, բայց այդ հələ վերջը չի։ Էլի բան կա։ Վերջը պիտի հղիանաս, չէ։ Դե կինես, բնության առաջ պիտի քո պարտականությունները կատարես վերջի վերջո։ Փաստորեն ես պատմության վերջը զաքս։ Իհարկե զաքս, ճող հարսանիք։ Մեր հարուստի տունն էլ քանդեցինք։ Բայց ինչի՞ տես դաժան։ Չէ՞ որ այդ մարդ ունի ընտանիք, տուն, տեղ, երեխա, նամուս, թասիբ, իր օջախի գլխին կանգնած։ Ոչի կարա բաժանվի։ Բոմ հետ է զաքս գնալու։ Վայան ջան, ի՞նչ միամիտն ես։ Ճիշտ է, ես հələ քո ասած մակարդակին չեմ հասել, այդ որոնումների մեջ եմ։ Բայց որ պետք եղավ, սիրածս ամուսին էլ կգտնի իմ ու իր երեխուն պահելու համար։ Ինչ ա աղել բա։ Ակա, ես արդեն չգիտեմ ինչ ասեմ, վերջ, ես հանձնվեցի։ Հիմա ինչ գնում ենք Պարքևիչի մոտ։ Չէ։
Ես չեմ ուզում, դու ինձ ավելի լավ օֆիս տար։ Լավ, լավ, հանգստացի։ Ես ամենակարևոր պայմանը չեմ ասել։ Ինչ է։ Ան, այդ երեք պայմանները դու պետք է ընդունես կամովին։ Ինչ լավ է, ես էլ արդեն մտածում էի, թե ստիպելու եք։ Չէ, անջան, եթե դու չուզես 100 հատ Պարքևիչը լինի, քեզ ոչ մի բան չի կարող անի։ Իսկ աշխատանքի կընդունի։ Կընդունի, կընդունի։ Ուզած այդ մատուցողուի, չի։ Գնացինք։ Գնացինք։ Բայց մեկ ախպեր ես զարմանում եմ, ոսք որ ման բաքսորին Հայաստանում տեղ չտվին։ Հայաստանում տեղ ունեի, Նիկ ջան, ռինգում չունեի։ Ինչ եղա, որ եկար ստե։ Հիշում եմ, որ մի ժամանակ լավ էլ հաջողությունների էիր հասե։ Երկար պատմություն ա, Նիկ ջան։ Ահա, բայց որ մի օր լավ խմենք, խոստանում եմ, որ պատմեմ։ Մի խմող էլ ես, գոնե դու սուս մնա, այն ռուբան, որ խոսա, ասեմ հա։ Ինչ անեմ այ աղբեր, այն մարդը արտիստ է, արվեստագետ է, համեմատմես իմ հետ սպորտսմեն, մաքուր օրգանիզմ եմ։ Ահ, հեսա մի քիչ էլ անցնի մարզումներս սկսեմ լրիվ ժանգոտել եմ աղբեր։ Հակոբ, լուրջ ինչ է կար ստե։ Հիմա որ լսում եմ Հայաստան սպորտսմենները լավ էլ փող են առնում։ Է Նիկ ջան։ Ամեն ինչ տենց չի ոնց որ երևում է։ Այո, ես մտածում եմ, ասում եմ, ի՞նչ է պետք, որ լավ սպորտսմեն լինի։ Բայց այնտեղ ամեն ինչ շատ ուրիշ է։ Այհենց այդ ուրիշն եմ ուզում իմանալ։ Իմանաս, Նիկ ջան։ Խոստանում եմ, որ կպատմեմ։ Այդ որ ժամանակ մի քիչ էլ անցնի, ու ես երկրում ռինգ մտնեմ, չէ՞։ Ամեն ինչ կլինի նենց, ոնց որ մենք ենք ուզում։ Լավ է, էլի որ մարդը նպատակ ունի։ Ահա ոնց ոպե։ Աննպատակ մարդ ու մա պետք։ Ինչի դու նպատակ չունես։ Ունեմ ախպերս, իմ նպատակներն էլ ածրերի նման։ Ուղղակի այն տարբերությունը, որ դուք ձեր նպատակներին հասնելու համար գոնե գիտեք, թե ինչ ճանապարհ անցնեք։ Մեկը սպորտսմեն, մյուսը արվեստագետ։ Ապեր ինչի դու չգիտես ինչ ճանապարհով հասնես քո նպատակին։ Հիմա գիտեմ, որ մերոնց հետ չեմ ապրում։ Արդեն լավ գիտեմ ինչ եմ անում։ Ստանում եմ կապտուկները տանցնում, հա։ Անցնելը կանցնեն, բայց ես մեկ կամ մի օր դրանց կբռնեմ։ Դեր մի ակլուրացի։ Դրանք երևի քեզ ուրիշի տեղ են դրել, որ ծեծելային կամ էլ։ Կամ էլ ի՞նչ։ Չգիտեմ։ Պապ, կարողա՞ դու էիր ասել, որ ինձ սխկեն։ Ես խիպտի տես բան ասեմ, այ տղա։ Դե ասում եմ, կարողա։ Ամեն օր ձերքը չեր գնա, ինձ խփեր, մի երկու հոգու ասած լիներ, ինձ խփեն, որ խելքս գլուխս հավաքեմ։ Բայց դու ինչ ապուշ լակոտ դուս է կարարա։ Տեսա, որ ասում եմ։ Այդտեղ դու մտածում ես, ինչ ես խոսում։ Ես ինչի՞ պետք է իմ երեխուն ծեծել տամ։ Հակառակը, ես մարդ եմ դրել, որովհետևից այդ մանգան ամեն վարկյանը նայն, որ դրանց գտնեն։ Լավ է, դա ամեն ինչը հեչ։ Խորենին քեզ թողեք հարվաշում։ Դե ասեցի տանեմ խորենին լողացնեն։ Ես քո հետ կատակ չեմ անում։ Գործի էի տարել։ Ինչ գործ։ Ինչ գործ, ինչ գործ։ Սպանեցիք էլի հերո աղջիկ։ Տղեն գործ աճարել աշխատում ա։ Քարվաշում, ո՞ր քարվաշում։ Քայսի քարվաշ։ Ինչ վատաբոր։ Արա դու պդին դե աշխատեիր, ոչ թե խորենը։ Ես ինչի պետք է աշխատեմ։ Քո նման մեջքի սարի պես կանգնած հեր ունեմ։ Ես էլ, երեխեքս էլ, թորներս էլ կարան քնենք։ Մեկա փողը կաթալու է։ Մա դու չես մտածում, տղա ջան, որ այդ կրանտները ես եմ բացել, ու մի օր կարամ փակեմ։ Մաման չի թողի, որ փակես։ Ռադդ քաշի, աշկից ճերևած, գնա սենյակդ։ Այդ հիմար մայքդ էլ հանի, արա։ Լավ ես, հա՞, ձյաձյաց։ Սրտովը չի ապեր։ Լավ էլի ձյաձ, մի նեղ ասրա։ Այդ թեմա արդեն խոսացվել է։
Հիմա իմ հետ էս հաստատ։ Ոնց որ միշտ։ Ես Կիմոն ամուրս, Կրակոսների Զաքաս տվող Նովա եղել, Կիմոն ամա։ Ձյաթ, բայց աշկիս պես շպոտել են, թե չէ։ Թե չէ, ինչ։ Ինչ։ Գյուրն են պտի ճակատիս մեջտեղ ներ, չէ, հետ էր ուզում ասեիր։ Ես միջև չիմանամ, թեզ գործի հետևում ովա կանգնած, չէ վանգստանա։ Ինչ կայց համայց։ Ոչ մի բան, հելը պարս չի, պախացա թե մերելը։ Սամոն, այդ կան դուղ չունի, որ կիլեր վարցի։ Եվ փողին մումնատ։ Չէ, աստատ Սամոն չի։ Իսկ եթե Վանոնա։ Վանոն։ Այդ Վանոն խի պտի ուզանը կեզ աղանքից անի։ Այս կարա գիտես Վանոնը։ Սամոն էլ նադիր կատաված ունի, սկործի պահով։ Բայց մի օքի էլ կա, որ ես գործը կարարան էր։ Հետովա որ։ Դու, մուր, դու։ Հրա որոշ հարցեր կա, կպարզեմ, հետո կեզ կասեմ։ Արես բիձըն կարող է ինձը կասկացում։ Դե տես, կող կտեմ, երբ պետք լնի կարանք նապածենի անենք։ Տիկին Մանիկ, ես իրոք մոռացել է, որ Անին այսօր հանդիպմանը մեր պատվիրատուների հետ, ու դուրս է եկել։ Կարեն ջան, դու չես կարողանում ստել։ Ես գիտեմ, թե Անին ինչի է գնացել։ Չէ, բայց իրոք պիտի հանդիպման գնար։ Անին չէ ուզում, որ ես գայ։ Աղջիկս համաչում է ինձանից։ Համաչում է։ Բայց ինչի։ Իրականում, Կարեն ջան, ես շատ եմ ուզում պապայիցս շնորհակալություն հայտնել, որ Անինիս աշխատանքի է ընդունել։ Ինքդ էլ գիտես, թե հիմա ինչքան դժվար է աշխատանք գտնելը։ Հա, շատ դժվար է, բայց Անին ավելիին արժանի։ Հա, Անին ինձ ասել է, որ ուզում եք մեզ հյուր գալ։ Հա, Կարեն ջան, բայց դե պապատ քաղաքում չէր։ Պապան արդեն եկել է, ու հենց վաղը ես սպասում ձեզ մեր տանը։ Վայ, վայ Կարեն ջան, ես ինքս էլ մեծ հաճույքով ծնողներիդ իմ տուն կհրավիրեի, բայց չգիտեմ ինչքանով հաճելի կլինի հայրիկիդ մեր նման հասարակ մարդկանց տուն հյուր գալը։ Չէ, Տիկին Մանիկ, հաստատ պապային հաճելի կլինի։ Ուղղակի այս անգամ ես եմ ձեզ հրավիրում։ Դե ուրեմն պայմանավորվեցինք։ Վաղը, հա՞։ Ուհ, վաղը ես վարորդին կուարկեմ ձեր հետից։ Շատ լավ։ Ոչ, տեսա էլիս ինչ գեղեցիկ ծաղիկներ են։ Տեսնես ո՞վ է ուղարկել Անիս։ Չգիտեմ։ Լիլջան, ես ուր ես գնում։ Գնում խորեն իմ վերը։ Հա, բայց ինչ ես տենց անհանգիստ։ Անհանգիստ չեմ, ուղղակի բաներ կան, որ չեմ հասկանում։ Օրինակ ինչ։ Օրինակ, թե խորենի համար Ամերիկայում հարազատ մենակ մենք ենք, թե ուրիշն էլ կա։ Չգիտեմ, կարծում եմ, որ եթե մեկ ուրիշ հարազատ մեկը լիներ, իրանց տունը կմնար, ոչ թե մեր տունը։ Այդ դեպքում ով այրան գործի տեղավորել, հա, ով։ Ոնց թե գործի, ինչ գործ, Լիլ։ Հա, պարզումա խորեն այսօրվանից աշխատումա, ու աշխատումա քարուաշում, քյաշով, պատկերացնում ես, ոչ թուղթ ունի ոչ մի բան ու արդեն անցել է գործի, ով գիտի այդ ինչ մոտ մարդ ա խոսացել, որ չեն վախեցել ընդունել են գործի առանց թղթի։ Բայց ինչ վատա որ։ Դրա ինչն ա լավ, մամ։ Դեն, որ տղեն ուզում ա աշխատի։ Բա ինչ էիր կարծում, Լի, հենց գար Ամերիկա, բոլոր համերգասրահների դռները պիտի բացվեին իր առջև ու ասեին, բարև մայստրո, բարով ես եկել։
Լավ է իման։ Ես հո չեմ ասում ստեղ իրան էին սպասում։ Ուղղակի ուզում եմ օգնեմ իրան։ Լեր, եթե ուզում ես օգնես, օգնի։ Բայց առանց Խորենի ինքնասիրությանը դիպչելու։ Մամ, Խորենը երաժիշտ է, ոչ թե ավտոլվացող։ Գիտես, ես շատ խրախուսում եմ նրա այս արարքը։ Իսկական տղամարդ է, իսկ տղամարդը պիտի գրպանում փող ունենա, ու այնն շատ։ Կունենա, մամ ջան, ոչինչ։ Ո՞րջ աշխատի, որտեղից կունենա։ Լավ, մամ, ես ուշանում եմ, հա, գնամ Խորենին վերեմ, հետո կխոսանք։ Գնա, խոսենք։ Ոստիկանությունից են, դունս ոստիկանական բաժանմունք է դարձել։ Բարև տիկին։ Բարև ձեզ։ Ես Քրնիչ Երեմյանն եմ, Տաթև Տալյանը այստեղ է ապրում, չէ՞։ Այո, այստեղ է ապրում, ինչ է պատահել։ Տալյան ներզգալ։ Կարող եմ խոսել նրա հետ։ Ոչ, նա իրեն շատ վատ է զգում։ Տիկին ջան, սա շատ կարևոր է։ Նոր փաստեր են հայտ եկել նրա ամուսնու անհետացման գործով։ Չեք կարող վաղակալ։ Չէ, լավ կլինի, որ նա ինձ հետ այսօր գա բաժանմունք։ Չեք հասկանում։ Ես ասում եմ, նա իրեն վատ է զգում, դուք ասում եք գա բաժանմունք։ Բարև ձեզ։ Մամ, հանգստացի, ամեն ինչ նորմալ է։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Դուք այսօր ինձ հետ պետք է գաք բաժանմունք, այնտեղ տեղում մի քանի հարցեր կան ճշտելու։ Լավ, գնամ պայուսակս վերցնեմ, գամ։ Տաթև ջան, բայց դուք ես լավ չես զգում, չէ՞։ Մամ, հանգստացի, դու երեխուն գնայես, ես շուտ կգնամ կգամ։ Աստված իմ, երբ ավարտվելու ես մղձավանջը։ Տիկին, մի անհանգստացեք, կգնանք բաժանմունք, ընդամենը մի քանի հարցից հետո նա շատ շուտ կվերադառնա տուն։ Եթե գտել եք նրա ամուսնու դիակը, ես ձեզ շատ եմ խնդրում, հիմա մի ասեք Տաթևին, նա իսկապես շատ վատ է զգում իրեն։ Հանգստացեք, ամեն ինչ նորմալ է։ Գնացինք։ Հաջողություն։ Ես համար սուրջ պատրաստ եմ, թե կանաչ թեյ։ Հասմիկ ջան, թեյն էլ սուրջն է կսպասեն, եկեք նստեք։ Գիտեմ ինչ եք հարցնելու, բայց ես ուզում էի լրիվ տեղեկությունը իմանամ, նոր ձեզ ասեմ։ Ինչ գիտեք, Հասմիկ ջան, ներ ասեք։ Խոսեցի Հորոխ-Պորս տղայի հետ և ասեցի, եթե շատ է հարկավոր, նորից կմտնեմ Վանոյի տուն աշխատանքի։ Եվ? Եվ շատ ուրախացավ, ասեց, որ վերջապես խելքի եկար Հասմիկ, մենք էլ հիմա շատ փող կունենանք։ Այդ մի քանի հազարը ձեր Հորոխ-Պոր տղայի համար ահագին փող է, հա՞։ Չգիտեմ ինչքան է նրա համար մեծ փող, բայց հոգուս խորքում այս ամեն ինչ շատ վախեցնում է։ Ինչից եք վախենում։ Չգիտեմ, վախենում եմ այս ամեն ինչից։ Տիկին Հասմիկ, դուք ազնի մարդ եք և փողը ազնի մարդկանց չի սիրում։ Գիտեմ, հասկանում եմ, բայց ձեզ համար եմ վախենում։ Իսկ ձեր Հորեխ-Պոր տղայի համար չեք վախենում։ Անկեղծ ասած չէ, որովհետև Հորեխ-Պորս տղան ամբողջ կյանքում շահամոլ է եղել և այդպիսին էլ մնացել է։ Նույնն էլ Հորեխ-Պարս, երկուսն էլ ամբողջ կյանքում շահի հետևից են վազել։ Իսկ դուք ինձ համար ավելի հարազատ եք, քան նրանք։ Իսկ ինչ եք իմացել, ով էր այդ մարդը Հայաստանում։ Ասեց, երիտասարդ տղա է, ու նրա անունը ինձ ոչինչ չի ասի, բայց ես շատ պնդեցի և նա ասաց, բայց անկեղծ ասած ոչինչ չհասկացա, կարծես ճիշտ չէր ասում։ Իսկ ինչ եք կարծում, որ ճիշտ չի ասում։
Որովհետև կարծես ձեր առներ, ծաղրեր, ասեց մուր կամ դուր կամ նուր, չգիտեմ, ինձ թվաց, թե ինչ-որ բան ճիշտ չի, դրա համար ուզում էի ճշտել։ Դիկին ասենք ամեն ինչ պարզ է, գնացեք ձեր կանաչ չայը բերեք խմեք։ Շատ չի ուզածը։ Չէ, ապես գործի համար ու մի բան էլ քիչ ազում։ Գորեսրա կյանք գտանգի տակը դնում։ Դո մաքուր աշխատի բանը չի։ Ճիշտ ես ասում, ապը։ Բա որ հանգարծակի բռնվես, ինքն է թոլ Ամերիկայի բերդենում պտի։ Ապը ասում են, այդ բանոն էլ կարգին ավտարիտետը։ Կարճ կապի։ Դո գործը մաքուրանի ապրանքը տնից հանի, իրա ուզած թողը կտա։ Հաստատ։ Հաստատ։ Լիլես դու ես եկել, բա Քրիսն ուրախ։ Հա, ինչի ուրախ չես, որ ես ում եկել։ Չէ, ուրախ եմ, ուղղակի… Ոնց անցավ առաջի աշխատանքային օրդ։ Չնայած պետք չի ասես, երևում է։ Ինչ ա երևում։ Վրեթալ չկա։ Նստի, նստի, գնանք։ Հաց կերել ես։ Հա, գործ տեղը միատ դերասան տղակա, իր արետ ենք հաց կերել։ Լավ այլի։ Ինչն ալավ։ Արվեստ ագետներով հավաքվել եք, ավտո եք լվանում։ Բայց դրա մեջ ինչ վատ բան կա որ։ Ոչ մի վատ բան, ես բան չասացի։ Կներ ես խոր, բայց չքան ենք ես տեղ վճարում։ Նորմալ։ Լիլ, դու շատ լավ գիտես, որ հիմա իմ սիտուացիան նենց ա, որ ինչ էլ ինձ վճարեն, ես պետք ա աշխատեմ, որովհետև ինձ փող ա պետք։ Հոր, գիտեմ, բայց հենց դրա համար եք ես ասում, որ մի քիչ համբերություն ունեցի, սպասի, մտածի ինչ ես ուզում անես, հետո ստեղծագործի քո համար, դրա համար բոլոր պայմանները ունես, քո համար գրի քո երաշտությունը։ Հոր, շատ լավ ա, մի քանի օր սենց հալից կնգնես, հետո նորից կհասկանաս։ Ուր ենք գնում։ Հանգստացեք, ամեն ինչ նորմալ է։ Ինչպես թե նորմալ է։ Լսեք, ով եք, դուք ուր ենք գնում։ Ասում եմ, հանգստացեք, ամեն ինչ նորմալ է, իմանաք քիչ հետո։ Լսեք, դուք ինձ ասացիք, որ ոստիկանություն ենք գնում։ Ով եք դուք, ինչ եք ուզում ինձնից, ուր ենք գնում։ Ոստիկանություն ենք գնում։ Ձեր եք առնում։ Ինձ հիմարի տեղ եք դրել, կանգնեցեք մեքենան։ Հանգստացեք, հիմա վթարիկի ենթարկվենք։ Չեք լսում, կանգնեցեք, թե չէ ես հիմա դուրս կգցեմ ինձ մեքենայից։ Բաց արեք դուռը։ Չեմ կարող հրաման ունեմ։ Ինչ հրաման։
Լսեք, ես չգիտեմ ուր ասանվելը, եթե ինքը ձեզ գումար ապարտք։ Ինձ ոչ մեկ էլ փող պարտք չի։ Այդ դեպքում բացեք դուրը, ես իջնեմ։ Ինձ Նազարյանն է հրամայել, որ ձեզ իրենց տուն տանը։ Նազարյանը։ Ինչ ապատահել նրան։ Գնանք, ինքները ձեր աչքով կտեսնեք։ Կարող են գնալ։ Գիտես չէ ծանոթիս Քարոշնամ։ Ինձ տվում է լոսում ձեզ բոլորը ճանաչում։ Ա, դա մի կողմից լավ, մի կողմից չէ։ Բայց դրա ի՞նչն ա վատ։ Այդ որ մի քիչ երկար ապրես, դեռ կհասկանաս։ Լավ, աշխատում ես աշխատի, բայց մի շաբաթ ծավալ չես ձգել։ Շտա ծանր գործ է, բայց ինչ արած, հիմա ինձ աշխատանքը։ Դրա մաշկերը տպակվում ա։ Մեր կոտ հարստամ, որ գնա քնի։ Խորեն ջան, Հայաստանում մորա, նորա, դուրա, տենց մակարոնով մեկին գիտես, կամ դու պապատ էջ գործով շփվել եք հետը։ Հա, մորին գիտեմ, մորը Աշոտի լակոտներից։ Ասում ես Աշոտի, հա։ Հա, մորին որտեղից գիտեք։ Դես ինչ չգիտեմ, խորեն ջան։ Պատահման չի էլ։ Չէ, եթե Աշոտի անուն տալիս ես, պարզ է, դա ինգնում է երկրորդ պլան։ Եթե մուրին ճանաչեք, կարոտնես չասեք։ Ինչի՞։ Այդ մուրոն ես տիպնա, որ կարան ենց անում Աշոտը գնի երկրորդ պլան։ Չէ, Աշկիս, ես պետի գնամ Երևան, բայց այդ իրը գտնեմ նոր։ Ընկնակ Երևան ինչ ա փոխվել։ Շատ մարդիկ կփոխվեն։ Չնայած ես Սովետական Հայաստանն եմ թողել, իմ Հայաստանից բան չի մնացել։ Լավ, գնա քնի։ Վաղնել ես գործի։ Հա, շաբաթը 5 օր։ Լավ, գնա քնի։ Բայց մի 3 օր ազվես ձգելու։